Հակոբը, Մանուելը և Միրեյը Սիրիայից են։ Հայաստանից մեկնել ցանկացող երիտասարդներին ետ պահեցին նրանց ծնողները։ Թե ոչ այնքան մեծ ուրախությամբ, բայց աշխատանք գտնելու ու բարեկեցիկ կյանք ապահովելու համար որոշել էին մեկնել Կանադա ու փորձել հաստատվել այնտեղ։ Ծնողները դեմ էին այդ որոշմանը, կրկին օտար ափերում հաստատվելու ցանկություն այլևս չունեին։ Ու չէին էլ պատրաստվում համակերպվել այդ բաժանմանը։ Ծնողների հորդորով ու գործուն աջակցությամբ երիտասարդները որոշում են մնալ Երևանում։ Մենք հալևեն ենք այս պատերազմի ընթացքին, արդեն 2012-ին ելանք Սիրիայեն, եկանք Երևան։ Սիրիայում մենք մեր հայկական մշակույթ ունեինք, ագումբները, եկեղեցիները, և միշտ, այսինքն, ագումբ կացած էինք, ագումբը մեծացած էինք, վերջին եկեղեցին կիրակի օրերը ինչպես ավանդական է, ժողովուրդը եկեղեցի գերթակ աղոթ է, այսինքն մինչև մեր պապան օրինակի համար այնտեղը թաղական էր եկեղեցու, իրենք ամեն կիրակի այնտեղ գտնային, և այսպես, այսինքն հայությունը շատ լավ իրարու հետ կապրեր, իրարու բռնած էին հայերը Սիրիայում, մանավանդ Հալեպի մեջ ամենը մեծ թիվը կար։ Ամենամեծ հայկական համայնք ունեցող Հալեպի հայությունը համախմբված էր ու միասնական։ Հայերը ստեղծել էին բոլոր պայմանները, որ իրենց զավակները մեծանան հայ։ Միշտ շփումնիս ընդանեկան հարաբերություններով հայկական մթնոլորտ, թեև մեր հայրերը կաշխատեին արաբներու հետ, բայց մենք իբր աղջիկներ կամ մեր մամաները բոլորը արդեն հայերի իրարյուտ կշպվեին։ Ես դպրոց մինչև 11-րդ դասարան կացած եմ, վերջին թողած եմ և եկած եմ իմ հորս կողքին, մեր գործը ամոներով էր, այսինքն հոր եղբայրներով էր, որ 3 հոր եղբայր երկաթի ծուլարան ուներ, այդ 1 ծուլարանը, որ արդեն բզդիկ էր, բզդիկ չսենք, ավելի միջակ չափի էր, և մենք հիմա մեծացուցինք, մի հատ նորը բացեր էինք արդեն 2009 թվականին, մեկ հատ մեծ ծուլարան բացեցինք Հալեպ քաղաքի Շեխ Նաջար բաժինի մեջ, որ իրենք գործարանների շրջան էր, նորագարույց շրջան էր, այդտեղ արդեն մի հատը մենք 2 հատեր էինք, երբ որ երիտասարդները եկան, այսինքն ես, հոր եղբորս տղակները, նոր սերունդ ունենք, ուրեմն իրենք մենք կրցանք այդ գործը ավելի հարաճացնել, դուրս ճամփորդելով, բայց դժբախտաբար պատերազմը ամեն ինչը զերոյի բերավ։ Ահաբեկիչների թիրախում էին առավել հայտնի հաջողության հասած մարդիկ, ովքեր ունեին կարողություններ։ Նման ընտանիքների տղաներին առևանգում էին և պահանջում բարձր փրկագին։ Վերջին շրջանի մենք դուրս եկանք, կվախենայինք, որ մեզ փախցնեն։ Մանավանդ որ երիտասարդներ, անոնք որոնք գործարաններ ունին, անոնք որոնք հայտնի են, անոնք որոնք, այսինքն, առաջվա շրջաններում խաղաղ օրերուն իրենք իրենց անունը ունեին, որ այսինքն ասինչ գործարանին դերերն են, այդ միջոցներուն ամեն մարդ կվախնար, որ փախցներ էլ է։ Հակոբն ու Միրեյը նոր էին ամուսնացել, աղջիկն արդեն ծնվել էր, փոքրիկի ապահովության համար նրանք որոշում են դուրս գալ Հալեպից։ Ինք 6 ամսական էր, արդեն մենք դուրս եկանք, այդ ցայներեն, այդ վիճակը, որ մի քիչ արդեն սկսավ վատանալ, հոսանք չի գար, չուր չի գար, և օրեոր, անշուշտ այս օրերուն շատ ավելի վատ է Հալեպը, մենք այդ օրերուն գրցանք դուրս գալ, և այսինքն հիմնական պատճառն էր մեր, որ երեխան այդ ցայներուն, այդ այսինքն երբ որ հոսանք չի գար, ինքը կվախենար տունի մեջ, ուզեցինք, որ 1 ամիս դուրս գանք պատերազմեն, որպեսզի քիչ մը երեխան գար, մենք ասենք հոգեկան կփոխվինք, այսինքն քանի որ արդեն այդ օրերուն գործարանները չէինք կարողանար հասնել, ճամփաները սաղ կոց էր, և միայն դան շրջաններում էինք, այդ շրջանները, որ արդեն սիրիական բանակի զգուշության տակ էր։ Հակոբի քույրը ապրում է Դուբայում, այդ պահին ամենից հարմար տարբերակը Դուբայն էր, կարծում էին, թե շուտով կարող են վերադառնալ Հալեպ, սակայն իրադարձություններն այնպես են զարգանում, որ արդեն ռմբակոծվող Հալեպ վերադարձը կլիներ անմտություն։ Դուբայի կացի, այնտեղ գործ հիմնեցի, մի 2 տարիով, մեր ծնողները այստեղ մնացին։ Հալեպից ստիպված դուրս են գալիս նաև Հակոբի ու Միրեյի ընտանիքները։ Նրանց ուղությունը դեպի Հայաստան էր, գալիս են ու որոշ ժամանակ անց կարողանում են բացել սիրիական ուտեստների վայր։ Խոհանոցում աշխատում են կանայք, իսկ կառավարումն ու լավ մթերքի մատակարարումը կազմակերպում են տղամարդիկ։ Մենք ուզեցինք քիչ մը դարբերակ լինի, ուրեմն բոլոր
Սիրիա հայերը կամ Հալեբա հայերը ավելի, իրենք գիրագի օրերը, ամեն գիրագի խորոված կնեին իրենց դան մեջ։ Ուրեմն ադիալ մեր ավանդական օրվա բանը մնացել է հայերուն, որ ամեն գիրագի ամեն մարդ կորտ չունի և իր դունը նստած կխորովեր։ Ուզեցինք ադիգ ամենք կորզատրել հոս Երևանի մեջ, խորովածի, միսի խորովածի դեղպացինք և արդեն երկու սեղանով, դերյան 89-ը հասցեով դեղ վարձեցինք վարձագալությամբ և սկսանք այդ խորձը մեր բաբաները, մամաները, սկսան իրենց դան համեմունքով, իրենց մաքրությամբ, ուրեմն իրենք միսը գարնեին, շուգայեն, Երևանեն, կմաքրեին, կպադրաստեին, կհամեմեին և սկսանք, այսինքն այդ մագարտակով սկսանք երկու սեղանով։ Մենք ալիպր երդասարդ մենեջմենտը բռնեցինք, այսինքն թուրսի այդ գանանչեղենները, բաները, որպեսի բերենք, մեր մամաները խանուց անցնարին։ Մանուելը Միրեի եղբայրն է։ Սիրիայում դպրոցն ավարտելուց հետո ուսումը շարունակել է Հալեպի պետական համալսարանի բիզնես կառավարման բաժնում։ Հետո արդեն աշխատում էր հոր հետ։ Որոշել էր ընտանեկան բիզնեսը բերել նոր մակարդակի, օգտագործելով ձեռքբերած գիտելիքները։ Ես ավտոյի կորձերով կսպաղվեի, իմ բաբայի օգնական, գնացի Կորեա։ Անշուշտ բզդիկ տարիքես Կորեա գնացի 22 տարեկանից, որպեսզի բաբային կորձը շարունակեմ։ Կորեայից այլևս չի կարողանում վերադառնալ Հալեպ ու ծնողների խորհրդով Մանուելը գալիս է Հայաստան։ Եվ որ Հայաստան եկա, անշուշտ չէի գիտեր նոր են ամեն ինչ ինձ համար։ 4 ամիս վերջ, եւ որ իմ ծնողքս եկան Հայաստան, մի 6 ամիս վերջ, անշուշտ ուզեցինք մի քորձ անեն, իմ այդ անձնական քորձը ավտոյի մասերու, բայց ինչ որ դեսա, այստեղ հեշտ չի այդ քորձը անել։ Երևան շատ հավանեցի, մեկ խոսքով դուրս եկավ, ամենը կարևորը օդը, մաքրությունը, քաղաքը։ Հակոբն այդ ժամանակամիջոցում Դուբայում էր, փորձում էր այնտեղ հասնել հաջողության։ Ես ուզեցի երթալ ուրիշ քաղաք փորձել, որպեսի որ գոմ հաջողություն կտավ, այդ գոմ իրար կքաշենք, այսինքն կամ իրենք կուքան, կամ մենք կուքանք։ Դուբայը ժամանակակից աշխարհի զվարճանքի կենտրոններից մեկն է, որտեղ այդքան էլ հեշտ չի սկսնակ գործարարի համար։ Դուբայը իր դժվարություններ ունի, իր մեծությամբ, իր հզորությամբ, այսինքն վաճառականությամբ սկսա ես զբաղվել այդ գետնի վրա, քիչ մը դժվար է, այսինքն Դուբայի մեջ հիմնվելը, այսինքն շատ մեծ գումարներ ուզեր, մենք ալ օրերում բադելազմեն ելածենք այդ մեծ փողերը չունինք, ամեն ինչ արդեն Սիրիա թողեր ենք, ինչ-որ գործարաններ է, մենք արդեն այնտեղ Սիրիա 2012-ին առաջ երկաթի ցուլարաններ ունեինք, երկու հատ, մի 120-ին ավելի գործավորներ ունեինք, աշխատողներ ունեինք, դուներ ունեինք, ավտոներ ունեինք, ամեն ինչ ունեինք, փառք Աստծո։ Բարեբախտաբար Երևանում գործն առաջ էր գնում։ Սննդի սպասարկման վայրը ժամանակի ընթացքում ճանաչում ձեռք բերեց ու դարձավ շատերի նախընտրած վայրը։ Իրենք այդ միջոցին, որ երկու տարի այստեղ աշխատեցան, այդ երկու սեղանը դարձավ մի 6 սեղան, 6 սեղանը դարձավ մի 12 սեղան, այդ 8 դալանը իրենք լուսավորեցին։ Հակոբը թվարկում է մի քանի պատճառ, որոնք ստիպեցին վերադառնալ Երևան։ Առաջինը, որ պետք էր շարունակել ծնողների սկսած գործը, մյուսը Դուբայը կրկին արաբական երկիր էր, որտեղից բախտ է ուշ ստիպված էին լինելու հեռանալ, երրորդ պատճառն այն էր, որ չէր ցանկանում երեխան մեծանար բազմազգ քաղաքում և վերջին պատճառը ապրել Դուբայում նշանակում էր բաժանվել ընտանիքից ու բարեկամներից։ Մի քիչ ուրիշ ձև է Դուբայ, Երևանի չլման, Երևան ավելի երեխան իր ազատություն ունի, գրնա իշնել, կալելով մի դեղ էր տալ կալ Դուբայ, այսինքն մի քիչ նման ուրիշ տարբեր է։ Երևան սկիզբներ մի քիչ դժվար էր, այ ուզում էի Կանադա երթամ, բայց վերջին ծնողքս ասեցին, որ այստեղ երկրորդ բրանչ փանանք, թուգեք երդասարտությունն է, որ գարա մի փանանե, եւ քեշ մի չէր, եւ ուզեցի փորձել, գյանքը բոլորը փորձարություն է, պետք է ամեն մարդ փորձե։ Ծնողներն արդեն ունենալով որոշակի փորձառություն այս դաշտում աջակցում են երիտասարդներին բացել իրենց սրահը, որը լինելու էր ավելի ներկայանալի։
Այս կերպ կանխում են երիտասարդների երկրից դուրս գալու մտադրությունը։ Մանուելն ասում է, որ ծնողներից հեռու ապրելն ամենևին իր սրտով չէր։ Ես ուզում էի Կանադա գնամ, ճիշտ ասած, քանի իմ ցանկի, այսինքն 22 տարեկանից որ ես գճամփորդեի կորձի պատճառներով, միշտ իմ ծնողքես հեռու կմնայի, դարին 2 անգամ գճամփորդեի, 3 ամիս, 6 ամիս իմ ծնողքես հեռու կորձի պատճառներով եւ հեռու քաղաք։ Իսկ իմ ցանկի մնացած դարիները ուզում էի իմ ծնողքի հետ լինեմ։ Դուբայից էլ գալիս է Հակոբը եւ բոլորով անցնում են գործի։ Ռեստորանային բիզնեսը նոր ոլորտ է նրանց համար, բայց համոզված են, որ հաջողության կարող են հասնել հետևողական լինելու դեպքում։ Ուզեցին ես եւ Հակոբը մեր նոր սերունդի միտքերով ուրիշ դեղ վարձակալենք ժողովրդի մահանջկով, ինչ որ արդեն Երևանցի ժողովուրդը մեզ ալ մեր գողքին գեցավ, իրենք մեզ կաչալերեցին եւ միշտ կբանջային մեր ջաշերուն համեմունքը, համովը լալը, մակրությունը, միշտ մեզ մեկը բանջվեր ավելի մեծ սրահներ, որբեսի իրենց, այսինքն արիտները, ծնունդները, խրախճանքները կան եւ մերկով հիշեն։ Երևանցիները կհավանեն մեր ջաշերը, այո, եւ մենք արդեն գիտենք, որ ջաշերը որ կհամանեն։ Դեռ նոր բացված սրան արդեն սիրված է շատերի կողմից։ Երիտասարդները հպարտությամբ են նշում, որ արևելյան խոհանոցը սիրող այցելուների շարքում երևանցիների ու սիրիահայերի կողքին կան Հայաստանում դիվանագիտական առաքելություն կատարող մի շարք երկրների դեսպաններ ու դիվանագետներ։ Նրանցից յուրաքանչյուրին էլ ցուցաբերվում է անհատական մոտեցում։ Իմ բարդականությունս, որ զալին մեջ զորավոր հսկողություն ըլլա, քանի որ ջաշարանի կորձը շատ դժվար կորձ է, մեր կորձը ասի չեն, ինչպես որ ասի ցեզի, բայց պարկա սովորադգարողություն ունիմ մենեջմենտի։ Մեր մոտ Սիրիա մի դունի անդամ, եթե որ մեր բաբան եթե աշխատեր, դունին բոլոր պետք էր արդեն գհոքար, բայց այստեղ մի քիչ տարբերակ է, որ պետք է դունի բոլոր անդամները աշխատին, որպեսզի գարենան հանգիստ կյանք ունենան։ Դա է պատճառը, որ Միրեյը օգնում է ամուսնուն եւ եղբորը ու գործերի մի մասն էլ ինքն է անում։ Իմ բարդականությունն է օգնական իբր մամաների խոհանոցը եւ անշուշտ իմ եղբոր եւ ամուսինի հետ կփորձենք ինչ նորաձևություններ գա մեր նոր զալի մեջ, նոր օբյեկտի մեջ գդարենք, որովհետեւ մեր բոլոր կլիենտները կողբահենք, ուրախ գնան մեր կողմեն։ Մենք ալ թուրսի գործերը գնենք զալի վերապերյալ, այսինքն ինչ որ թղթերույի, պաստա թղթերի, բոլոր մնացած գործերը մենք կնենք եւ ըստուկումները, բոլոր ըստուկումները, որ ինչ որ պետք է, բայց խանոցը լման փերը մեր մամաներն են։ Հաջողության հասնելու ճանապարհը երկար է։ Սիրիայում իրենց ծնողները տարիների ընթացքում էին ստեղծել այն, ինչ ունեին, որը սակայն մեկ վայրկյանում թալանվեց ու զրոյացավ։ Ես եւ բաբան տարածքում ունենք այդ աբրանքը, աբրանքները մեր ավտոյի մասերը թալանեցին գարկմը մասերը, գարկմը մասերն ալ ինչ որ մենք արդեն գրցանք վաճարել, վաճարեցինք։ Հիմա մի հատ գործարանը, որ նոր սարկած էին, արդեն այս բահին սիրիական բանակը իդ վերաթարցուց այդ հողերը եւ այդ գործարանը արդեն սաղ թալանվել է։ Մեր բնակազմը, որ ես գինես եւ աղջիկս կբնակեինք այդ վերջին 2 տարի, որ այսինքն մեր սեփականն է, 2 անգամ հրտիր ինգավ, մի հատ աղջկաս ննջարանը եւ մի հատ խաղնոց։ Ուրեմն այդ դերերը սաղ կան տվերեր աբագիները, մենք իդ սարկեցինք, բայց հիմա այդ շրջանները դեր սիրիական բանակի հսկողության տակ է։ Մամայի գողմեն ասկականներ դեր ունենք, որ իրենք գաբրինգոր միշտ գաբրին ինենց, այդ միշտ իրենց գաղոտենք, որ լավ վիճակի են, քանի որ այսօր Հալեպ աբրողը վարգյան եւ երկրորդ վարգյանը չի բռնվիր, այսինքն ճիշտ գլմանի այդ վարգյաններուն, որ տուն բադերազմի ջագադի մեջ է, ինչպես որ հրտիր մը գուկա եւ քալածադենը դարտեն գվիրավորվիս կամ գմերնիս։ Սիրիա լավ քաղաք էր, այդտեղ ծնվել ենք, այդտեղ մեծացել ենք, մեր շրջանակը բոլորը հայ էին, այո, մեր կորձի շրջապատը այդ սիրիացիներն էին, բայց մենք մեր հայկական մտնոլորտը, հայկական այդ տակուկությունը բահած էինք Սիրիայի մեջ, բայց արդեն այս օրերուն շատ-շատ դժվար է, որ մեկը երթա եւ այդ նույն աբրազգյանքը իդ աբրի, եւ իմ կարծիքովս, որ ինչքան ես կմտածեմ, դժվար է, որ աստեղ միջև
10 տարի խաղաղի եւ այդ խաղաղի ամ վերջ արդեն իդ առաջվա ցանկը դառնա շատ ժամանակ կուզե որ ժողովուրդը իդ համապատասխանվի դժվար այլևս Սիրիա գրնան գաբրին քանի որ այդ գրոնքի հարցը որ եղավ ստեղծվեցավ աս պատերազմի մեջ մի քիչ դժվար է որ ժողովուրդը իդ համապատասխանը լայրարո հետ ապրի առաջվա մեսայ Ցանկության դեպքում Երևանում էլ կարելի է հասնել հաջողության։ Բարեխիղճ գործելավոճը կարևոր նախապայման է հաջողելու համար, այդպես են կարծում երիտասարդները։ Երևանի մեջ իմ գարձիկովս կորց գա պես աշխատողին համար։ Այսինքն ժողովուրդը գսե կորց չի գա, կամ շատ երևանցիներով հանդիպեցանք, որ ասեցին դուք ինչու եկաք Երևան, ինչու նախադեսեցիք Երևան եկաք։ Նախադեսեցինք Երևան երկու պատճառով։ Մենք իբր հայ ենք, մեր հայրենիքն է, երկու, որ մենք արդեն հայկական անձնակիր ունենք եւ ազատ կգնանք շարժվել այս քաղաքի մեջ։ Բայց պաստորեն ուրիշ քաղաքներում մեջ ոչ ոք մեկ քաղաքի մեջ երթանք, դժվարություններ միտունենաս նախ առաջին դուն ռեֆյուժի միտելաս, այսինքն եւ իրենց օրենքներուն դա գմի շարժիս։ Սկիզբը միտի մնաս կեմպերու մեջ, վերջը միտի շարնակվիս իրենց օրենքներուն դակ միջև 7 տարի 8 տարի վերջ որքեզի այսօր պասպորտ մտան կամ անձնակիր մտան բայց գարձեմ որ Երևանը ամենաթյուրիններ այսօր ովևէ մեկ քաղաք ճամբորտես եւ սիրիական պասպորտը քեզ հետ տեսնեն արդեն պրոբլեմի գանտիվիս բայց հայկական պասպորտի բարական շատ հանգիստ ունի որ հայ դուն քեզի հբարտ կսկաս եւ արդեն խաղաղ վիճակի այդ կոմը մենք շնորհակալություն արդեն պետք է հայտնենք իշխանության որ իրենք արդեն մի 50 դոլար ընդամեն անցնակիր դվին բոլոր Սուրիայի ժողովրդին Հակոբը նախկինում երկու անգամ այցելել էր Հայաստան 2003 եւ 2005 թվականներին ու համեմատելով այսօրվա Հայաստանն այն տարիների հետ նկատում է դրական տեղաշարժ ափսոսանքով է նշում որ ժամանակին Երևանում տուն չեն գնել այսօր գոնե չեն մտածի ամեն ամիս տան վարձը տալու մասին Հիմա գսկանք որ մենք սխալ արածենք այդ թվականներում պետք է մենք արդեն դուն մկոնե արնենք որպեսզի հիմա վարձակալությունը շատ դժվար է այսօր վարձով ապրիլը եւ մենք Սիրիայում չենք վարժված, մենք մեր սեփական դուներ ունենք, մենք մեր սեփական կորձեր ունենք, ավտոներ ունենք, բայց երբ որ դուրս եկանք Լա Դուբեյ, Լա Երևան, շատ դժվար է ցանկը ամեն տուն ամեն ամիսը պիտի աշխատես, որ ամսում վերջը ապահովես դունի թվարձը, տրանսպորտը, երթալը, քալը։ Հիմա Հայաստան ենք, ուրախ ենք, հանգիստ ենք եւ այսինքն շնորհակալություն գայտնենք Երևանի ժողովրդին, որ մեզ քաչալերեց, մեր գողքը գեցավ։ Այսինքն եթե իրենք չլային այսօր միան սպիրկի ժողովուրդը չէ որ մեր սիրիական խաղնոցը գսիրե, իրենք էլ սկսան մեզ քաչալերեն։ Հույսով եմ որ լավ գլա ամեն ինչ։ Մեր հայրենիքն է, մեր հողն է։ Հույսով եմ որ լավ գլա։ Հույսով պետք է ապրենք։ Հայաստանը բոլոր հայերի հայրենիքն է։ Իսկ հայրենիքի հանդեպ կան ոչ միայն իրավունքներ, այլ նաև պարտականություններ։ Այդ գիտակցումով պետք է ապրի յուրաքանչյուր հայ եւ գործի իր կարողությունների չափով։ Բայց պետք է որ իբր հայ ստեղծենք մի բան, որովհետեւ մեր հողի մեջ մնանք, ուզեմ միշտ հբարդ ապրի, քանի որ ամեն մարդ գիտե որ հայը հբարդ է։ Եվ ես էլ հբարդ եմ հայը լալուս,